Այո, ինձ ասում են մութ ու ցուրտ ենք դիմացել, էս ինչ ա չդիմանանք։ Գյումրեցիներ ջան, ուզում եմ պատմեմ, թե ինչ ա լինելու այստեղ ուժեղ Հայաստանի գալուց հետո։ Ես այսօր շրջում էի քաղաքով, 58 թաղամասում էի, ցավոք ներողություն եմ խնդրում Մուշ թաղամասի բնակիչներին, հուսով եմ վաղը այնտեղ կլինենք սիրով։ Ասեմ, մենք բարդ ճանապարհի առաջ ենք, մեզ բարդ ճանապարհ է սպասվում։ Քաղաքական գործիչները սիրում են ձեզ հեշտ բաներ ասել, ասել, որ ամեն ինչ մեկից է լավ լինելու, մեկից լավ չի լինելու, սիրելի հայրենակիցներ։ Մեզ բարդ ճանապարհ է սպասում, որովհետև իրար հետ պետք է պայքարենք, որ բերենք բարեկեցություն։ Գյումրին մի քանի խնդիր ունի մեծ։ 2000 մարդ, 2000 դոմիկ կա, որ մարդ դեռ դոմիկում են ապրում, 2000 դոմիկում, 21-րդ դարում։ Դա առաջի հարցն է, որ մենք պետք է լուծենք։ Երկրորդ հարցը, ծայրահեղ աղքատ բնակիչներին։ Մենք այն քաղաքացիներին, ովքեր ծայրահեղ աղքատ են, 150,000 դրամ 5 հոգանոց ընտանիքին աջակցություն է տրամադրվելու, որպեսզի հնարավորություն ունենան մարդիկ աղքատությունից ելնեն։ Երրորդ բանը աշխատատեղերը։ Ժողովուրդ, մենք աղքատության, Հայաստանի ամենաաղքատ մարզում ենք։ Աղքատությունը չենք կարա լուծենք, եթե չստեղծենք աշխատատեղեր։ Մենք ամեն ինչ, էս իջացրեք էլի, այն կողմ տարեք, իջացրեք։ Շնորհակալ եմ։ Մենք այս բարդ պարագայում աղքատությունը չենք կարա հաղթահարենք, եթե չենք ստեղծում ուժեղ արդյունաբերություն, եթե Գյումրին չենք սարքում ներգնա տուրիզմի կենտրոն, լուրջ աշխատանք ա պետք, դժվար օրեր են սպասվում, բայց ես ձեզ վստահեցնում եմ, մենք ամեն ինչ անելու ենք, որ Հայաստանի ամենաաղքատ մարզից Շիրակի մարզը դառնա ամենաբարեկեցիկ մարզը։ Գալիս գնում են, ինչ ասես խոսք են տալիս, 8 տարվա մեջ 2% աղքատությունը նվազ է։ Ամեն երկրորդ երեխան այս մարզում աղքատության մեջ է ապրում։ Ամեն երկրորդ երեխան, երբ որ աղքատության մեջ է ապրում, դու ո՞նց ես պարգևավճար ստանում։ Ո՞նց ես կարողանում ապրես, կառավարես, եթե Շիրակի մարզում ամեն երկրորդ երեխա հացի խնդիր ունի։ Եվ Գյումրիում 2000 դոմիկ կա 21-րդ դարում։ Լուծում ա պետք։ Բարդ օրեր են մեզ սպասում։ Մենք դա անելու ենք, որովհետև ձև չունենք չանելու։ Ձև չունենք, ամոթ ա արդեն։ Այս աղքատության վերջը պետք ա դնենք իրար հետ։ Շնորհակալ եմ։